Ղափամայի բույրը տարածվել է Վերնիսաժի ամբողջ տարածքով։ Կենտրոն վարչական շրջանի ղեկավարի նախաձեռնությամբ այստեղ ղափամայի տոն է անցկացվում։ Արհեստագործական ուսումնարանները, ռեստորաններն ու խոհարարական ընկերությունները 12 տաղավարով ազգային կերակրատեսակի ցուցադրություն հյուրասիրություն են կազմակերպել։ Բացի ավանդական տարբերակից, յուրաքանչյուրն իր խոհարարական ձեռագրով է ներկայացել։ Երզրումի ղափաման տարբերվում է ավանդականից նրանով, որ մեջը կա տավարի միս։ Իսկ երրորդը մեր պատրաստածն է, ինչ որ նորություն մցրած ղափամանը, մեր կողմից ավելացրել ենք էկզոտիկ մրգերի չրեղը։ Մանգո եւ պապայա մրգերի չիրենք մեջը ավելացրել։ Բանջարեղենից ծաղկե փունջ, դդմե տորտ, տարբեր թխվածքաբլիթներ, տաղավարները մեկը մյուսից տարբերվում են խոհարարական վարպետությամբ ու յուրահատուկ մոտեցմամբ։ Շատ հետաքրքիր սեղան ունենք մենք այսօր, հետաքրքիր ուտեստներ, որոնք պատրաստված են ավանդական բաղադրատոմսերով։ Իհարկե մեր սիրելի ղափաման սեղանի կենտրոնում է, ինչպես նաև նշով տարբեր եւ ծիրանով նորույթ է դա մեր համար, առաջին անգամ ենք փորձել ծիրանով գաթայինք պատրաստել։ Ղափաման հայկական խոհանոցի տիսական ուտեստներից է զատկի, ամանորի, հարսանեկան սեղանի զարդն է համարվել։ Ամիջանունով է հայտնի, հիշատակվում է 5-րդ դարից։ Մինչև այսօր պատրաստման եղանակը չի փոխվել, միայն թե հայաստանյան ամեն մարզ իրեն յուրահատուկ ղափաման ունի։ Կան մարզեր, որտեղ նաև ավելացնում են թարմ մրգեր։ Կան մարզեր, որ միայն չրեղեն ու մրգեր եւ ընկուզեղ են։ Կա օրինակ Արցախի տարբերակ կա, որի ժամանակ աղանդեր չի, հիմնական կերակուր է։ Ղափամ դտումի մեջ պատրաստվում է հիմնական կերակուր գառան մսով, լոբով եւ ձավարով։ Ազգային այս կերակրատեսակը լեգենդի համաձայն խաղաղության խորհրդանիշ է, տոնական միջոցառումը նաև շատ կարևոր ուղերձ է պարունակում։ Այսպիսի լեգենդ կա, դդումը ներկայացնում են որպես երկրագունդ, բրինձը որպես երկրագնդում ապրող բնակչություն, իսկ ընդեղենը, չերերը եւ այլն այս ազգություններն են, ավանդույթներն են, կրոններն են եւ այլն, եւ ուղերձը մեկն է, որ այս երկրագնդում ապրենք խաղաղ։ Իհարկե խաղաղությունը պիտի կրել։ Դրա համար պիտի ուժեղանալ։ Ուժեղանալու համար չի սնվել է պետ։ Չի սնուն նշանակում է ազգային խոհանոց։ Հյուրասիրությանը զուգահեռ տարածքում նաև ազգային երգու երաժշտություն է հնչում։ Այս կերպ զբոսաշրջիկները ոչ միայն ազգային ուտեստներին են ծանոթանում, նաև մշակույթին։ Ղափամայի տոնն այս ձևաչափով առաջին անգամ է կազմակերպվում, տեղն էլ պատահական չի ընտրվել։ Իրականացնում ենք Վերնիսաժում, որպես զբոսաշրջության համար ավելի, զբոսաշրջիկների համար ավելի հայտնի վայր, այսինքն այսպիսով զբոսաշրջիկներին ներկայացնում ենք մեր մշակույթը, ազգային խոհանոցը։ Միջոցառումը քաղաքապետարանի աջակցությամբ է իրականացվում, կազմակերպիչները մտադիր են ղափամայի տոնն ամենամիա դարձնել։ Քրիստինե Ոսկանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։